Հովհաննես Ավետարանիչի Հայտնության գրքում ստացած այս 666-ը, այս թուղթը, այս նկարը, օրիգինալը Վատիկանում է։ Երբևիցե եղել է, որ մի բան գրես, տակը գիծ քաշես։ Գիծ ես քաշում, որ լինի ընդգծված, որ իմանաս, որ սա կարևոր բան է։ Ես ուզում եմ, որ դու ուշադրություն դարձնես, որ թիվը, որ Վատիկան, ուրեմն Կոդեքս Վատիկանուսի տակը գիծ է քաշած, դա չի վերաբերվում այդ թվին։ Դա այդ նույն թվի են, նայեք, տառի վերևինն է, նկատեք։ Եթե այն գլխիկը չլիներ, այն ծուռ գլխիկը, ես կուզեի, որ ես կարողանայի ձեզ, եթե այն կլոր գլխիկը չլիներ, AD-ի կողքը, տեսնում եք։ Եթե այդ կլոր գլխիկը չլիներ, կարելի էր մտածել, որ ինչ-որ մեկը գիծ է քաշել։ Բայց երբ որ դու նայում ես ու համեմատական ես տանում այն տառին, որը Հովհաննեսը տվել է, նկատեք, նույն գլխիկն է։ Որովհետև հիմա այդ գլխիկն է ամբողջը բացում, ով է 666-ը։ Հիսուսն ասեց. «Ոչ մի նշանագիր, ոչ մի նշանախեց, ոչ մի կետ, ոչ մի տառ չի անցնի, երկինքն ու երկիրը կանցնեն, կգնան, բայց իմ ասած ամեն խոսքը կատարվելու է»։ Այս նկարները նկատում եք, որ նման են իրար, այս տառերը նման են իրար։